հայերին շորժանա, այս ուղղության վրա է հակառակորդը գիշերը հարձակում արել, բայց մի պոստի վրա հարձակվել ու դուրս է եկել, նույնիսկ այդ պոստը չի գրավել, որտեղ այնտեղ կար վիրավոր զինվոր, որին իրանք ոչ հետները տարել են, ոչ էլ ասենք դաբիվատ են արել։ Այս Սև լճի հատված, այս Ալգյոլնա, որի ջերմուկ շատ ավելի մոտիկ է, քան դեպի Սևան, այս էլ իրանց համար զապասողություն է, այս ուղղության վրա էլ իրանք կարանգա, որտեվ Ալլճերիս ջերմուկ, բանա, օֆ-ռոդ մեքենաների համար ճանապարհ կա, ուրեմն ռազմական տեխնիկայի համար էլ կա ժամ։ Իրանք թեթև շարժեր են անում, այդ նշանակում է, այս իրանք զապասողությունն է։ Եթե իրանք ստեղից դուրս գան, հետո ասենք ընդառաջ դեպի բանից, Նախիջևանից ընդառաջ մի հատ է խումբ գա, այս էլ կդրելու մի ուղղությունը, մյուս ուղղությունը, ոնց որ ասեցի, Ալլճերից կամ դեպի բանից Սև լճից, կամ դեպի բան Սիսիան, կամ դեպի Գորիս, այս որ եղավ ընդառաջն էլ եղավ, Սյունիքն էս կդրում, այս որ եղավ, այս էլ կդրում ես Վայքի հետ Սյունիքը, հրաժարվելով այդ մեզ պաշտպանող Արցախի ինքնավար հանրապետությունից, մենք ստացանք թուրքերին, այն նաև այս հատվածում, այս Ալլճերի հատվածն է, թուրքերի ասած Ալգյոլ, ու իրանք ստեղ հնարավորություն ստացան Ջրբաժանից ներքև իջնեն, խախտելով սահմանը։ Ինչի համար է պետք իրանց այս հատվածում առաջխաղացումը, ուրեմն եթե իրանք Ջրբաժանից էսյան լինեն, իրանք ճշգրիտ հրետանու հարվածներ կարողանալու են անօթաչու սարքեր օգտագործելով, բայց քանի որ մենք ռուսներից ստացած համակարգեր ունենք, որ լրիվ թռչող սարքերը, ոնց որ ասած, անջատում է, իրանց վիզուալ կոնտակտ է պետք, պաստորեն ինքը ավելի շուտ այս խնդիրն է լուծում, որ Վարդենիսի հատվածը, որը թուրքերը կոչում են Բասարբեչար, ինքը այդ հատվածը կարողան անում, բոլոր թուրքական նախագաների երազանքն է, ուրեմն Բասարբեչարը դարձնել թուրքական, դուրս գալ Գյոքչայի ափերին, Սևանա լճի ափերին, բայց այս հատվածը, Սև լճի հատվածը, երբ որ իրանք մեծ եւ փոքր, ասենք իշխանասարերը տարածքները մտան, ասենք եւ վերցրեցին գրեթե առանց դիմադրության մեր կողմից, ստեղ ուրիշ խնդիր արդեն լուծվում, ստեղ բավականին լուրջ օպերատիվ խորության մեջ, ասենք մտնելով, ինքը կարողանում է ստրատեգիական հարց լուծել, ինքը ընդառաջ հարվածներով կարողանում է անջատի Հայաստանի Հանրապետությունից Սյունիք։ Սա ռեալ հնարավորություն է անձեռնվում թուրքին, եթե իրանք ստեղ հաջողությունները ամրապնդեն, որ իրանք կարողանան բան անեն, էլի ասենք, կարելի ասել հայկական պետականության վերջը տան։ Հիմա թուրքը իր համար հայրենիք է կառուցում, մեր հողերի հաշվին երասխի կողմերն է, այստեղ իր բզբզոցին, այս հատվածում չի կարա ոչ մի լուրջ նպատակ հետապնդել, որովհետև ինքը եթե այստեղ մտավ, մենք իրան կոչնչացնենք երասխի հատվածում։ Ինքը ստեղ փորձում է այն դիրքերի վրա դուրս գա, որ ճանապարհը իր հսկողության տակ պահի, նաև կրակային, որպեսզի մենք ռուսների հետ ընթարվենք, ինքը երասխավանում բզբզում է, երասխավանի հատվածում։ Բայց ռեալ իր համար, ասենք, լուծելի խնդիրներ, որ ինքը իր առջև տեսնում է, այս հատվածն է, Նախիջևանից ընդառաջ, ասենք, Խարվաճարի կողմից ընդառաջ, ասենք, հարվածներով կդրել Սյունիքը Հայաստանի Հանրապետությունից։ Հականանետից բացի, ասենք, օգտագործվել է նաև SPG 9, դա լեռնային, այսպես ասած, բիզատկատնի պուշկայա, մանր տրամաչափի, դեղել է նաև առաջներում։ Հնարավոր է, որ ավելի լայնածավալ գործողության։ Իհարկե հնարավոր է, մենք ինիցիատիվ ան նախաձեռնողությունը տվել ենք լրիվ թուրքին, թուրքն է որոշում որտեղ, ինչ ուժերով, երբ, բնականաբար կարա նաև զարգանա։ Սրանք այն բարձունքների, ասենք,
մեծ իշխանասար 3550, փոքր իշխանասար 3549 եւ այլն եւ այլն։ Այսինքն բարձունքներն ա, որ հիմա կամ թուրքերը գրավել են, կամ մոտեցել են, մենք շտապ պիտի այդ բարձունքները զբաղացնենք եւ դիրքերը արագի մեջ կահավորենք։